Հար տիրոջ ժողջյան, Տերը թող օգնի ինձամ Տեր Հիսուս Քրիստոս Հովան ավետարանի 15-րդ գլխի մեջ, 17 համար ասում է, ուս ասիկա կպատվիրեմ ձեզի, որ մեկս մեկ սիրեք, ասիկա կպատվիրեմ ձեզի, Հիսուսը պատվերա տալես ինձ ու քեզ, և ասում է, որ մեկս մեկ սիրեցեք, Տիմոթեոսի մեջ ասում է, Աստված մեզի զորության, զգաստության և սիրո հոգին տվեց։ Նայեք սիրելի ասոր ժողովորդ, մարդը ինքն իր մեջ չի կարա Աստծո սիրո մեջ առաջանա։ Աստված պատվեր տվեց Հիսուս Քրիստոսը, նաև միջոցը տվեց։ Եմի Ինձ ասում է, դու չես կարա, բայց իմ Սուրբ Հոգու միջոցով, որ ես քեզ տվել եմ, իրա հետ մտերմանալով, դու կարաս առաջանաս իմ սիրո մեջ, որտև Ռոմեացի 5:5-ում գրված է, որ Աստծո սերը մեր մեջ տարածվում է Սուրբ Հոգու ձեռքով, միջոցով։ Առանց Սուրբ Հոգու չի բացվում սերը, սիրելի ասո ժողովուրդ, սա կարևոր բան է։ Եթե մենք ձգտենք մեր մարդկային գաղափարով, որ սիրենք, հարգենք, պատվենք, սա լոգ մարդկային ինչ-որ մի միջոց կլինի, որը ենթակա է քանդվելու, ինչ-որ ճանապարհի ընթացքում քանդվի, բայց որ մենք մեկանում ենք Սուրբ Հոգու հետ և մեր ներսի փափագը, որ Աստծո սիրո մեջ առաջանանք, գրված է, որ Սուրբ Հոգու պտուղը, առաջինը, գրված է, սերն է, հետո նոր գալիս է խաղաղություն, հեզություն, ժուշկալություն, չէ՞։ Հիմա նայեք, ես պիտի Սուրբ Հոգու հետ ինքը, որ եկել է իմ հոգու աշխարհի մեջ, ես պիտի իրա հետ մտերմանամ, մեկանամ, իրա հետ պետք է ես միաձուլվեմ ամբողջությամբ, ինքը իմ հետս, և իրա հետ ապրելով իմ ներսս այդ պատուղը կծնվի սերը, և այդ սերը կտարածվի, գրված նրա ձեռքով կտարածվի։ Եվ ես կունենամ այն պատվերը, որ Հիսուս ասես, մեկս մեկ սիրեք, սա շատ կարևոր բան է ժողովուրդը, իրականում։ Եփեսացի 5:1-ում ասում է, ինչպես ես ձեզ սիրեցի, այդպես էլ դուք սիրեցեք, ասում է։ Հիսուսը ասում է, ինչպես որ ես ձեզ սիրեցի, այդ սիրո մեջ պիտի առաջանանք ժողովուրդը, իրականում։ Որպեսի կարողանանք Հիսուսին նման սիրենք, այն եղբայրը ասես, ոչ թե ինձի ասենք խոսքով, այլ ճշմարտությամբ, ճշմարտությունը դա Հիսուսն է, Հիսուսի միջոցով այդ սիրո ներքո ինձ սիրի, ես քեզ սիրեմ։ Գաղատացիս մեջ բացում է, որ սերը Սուրբ Հոգու պտուղն է, Կորինթացիս մեջ սիրո հատկություններն ապմեզի բացում Աստծո խոսքը, որ ասում է, ինչպես դու իմանաս, որ Աստծո սիրո մեջ ես, ինչ ասում, սերը նախ երկայնամիտ է, քաղցր է, չէ, սիրո հատկությունները բացվում է, նրա մեջ կան այդպիսի հատկություններ, եթե իմ մեջս կա աստվածային սերը, այդ սիրո միջից մենակ քաղցրություն է դուրս գալիս, դառնություն, նախանց, հակառակություն, տես բաներ չի դուրս գալիս։ Մենք տեսնում ենք, որ Հիսուսը որպես սեր իրանից դառնություն դուրս չեկավ, թեկուզ իրան դառնացնում էին, թեկուզ իրան արհամարում էին, անարգում էին, թքում էին, ձեր էին առնում, բայց իրանից դառնություն դուրս չեկավ, ժողովուրդը։ Իրան խաչի վրա գամեցին, բայց իրանից սեր էր դուրս գալի, և նա խաչի վրա ասեց հայր ներիր նրանց, որովհետև նրանք չեն հասկանում, ինչ են անում։ Հիմա ես ինձ համար օրինակա, որ ես է ձգտեմ, որ ունենամ այդ սերը իմ ներսումը, ժողովուրդ ջան, եթե սա չբացվի Սուրբ Հոգու ձեռքով, զուր է, ասում է, եթե Տերը չշինե տունը, զուր են աշխատողները, ասում է, չէ, եթե Տերը չբացի էսի մեզի, չհաստատի մեր մեջ, դրա համար ժողովուրդ ջան, ես այս երկու օր տենց հետաքրքիր եմ մտածում էի սրա վրայով, և իրականում մենք, ես ասեմ սենց, ես հովնատանից ես սովորելու բան ունեմ, հովնատանից,
Անկամ Դավիթը Հովնաթանի սիրու վրա զարմացավ, ասեց, ես ինձ սերա, քո սերը, Հովնաթան, ես ինձ սեր ունես դու։ Հայրը անարգեց Դավիթին, Հովնաթանի սիրտը կոտրվավ։ Ասես, լսի տղա ջան, մինչև Հեսեի որդին Սաղը, քո իշխանությունը չի հաստատվելու։ Ուզեցավ, ասի, դու իրան վերացնեմ, որ քեզի առաջ տանեմ։ Բայց Հովնաթան այնտեղ գնում էր Դավիթին, ասում էր, Դավիթ, ես գիտեմ, որ դու աստծուց ընտրված ես, դու պիտի լինես տակավոր, ես է քո երկրորդը լինեմ, ես ինձ սեր էր։ Եթե այսօր քո եղբայրը օրհնում աստված, դու կարող ես ասես, ես քո կողքին օգնական լինեմ, թե նախանձում ես, թե սավուղի նման դուրս ես գալի եղբայրդ, թե ամեն միտեղ կանգնելով եղբորիցդ բամբասում ես և խոսում ես, ուզում ես կցես մյուսների աչքից։ Ժողովուրդ ջան, ես խնդրում եմ ձեզ, եկեք բոլորս մեր ներսը նայենք, ես ինչ որ անում եմ Աստված տեսնումը, ասում է, դեռ քո մտքիցը չանցած, արդեն ես տեսա քո միտքդ։ Դու չխոսացած, արդեն դերը գիտի, ինչ պիտի խոսաս։ Եկեք մեկս մեկիս դեմ չհանենք։ Ինչ ասես, մեկս մեկ սիրեցեք, սերը քաղցր է, սերը իրար դեմ դուրս չի գալիս, սերը իրար օգնում է։ Եվ Դավիթը մի հատ լավ խոսք ասեց, ես ուզում եմ փոխանցեմ սա, ասեց, Սավուղ լսի, եթե մարդը քեզի իմ դեմը հանե, անիծյալ լինի, բայց եթե Աստված է հանե, ես զոհը լամ։ Եթե մեկը մեկին դեմ հանումա մարդուն, անեց կագալու, բայց եթե մեկը մեկին սիրում է, օրհնություն ագալու։ Ժողովուրդ ջան, եվ ես մարդը Դավիթին այնպես սիրեց, անգամ իր եղած զենքը հանեց տվեց Դավիթին, օգնեց, քանի անգամ փախցրեց Դավիթին մահվանից, սայաս սերը, որ իր անձը դրեց, իր անձի շահը չփնտրեց։ Եթե Աստված մեկին բարձրացնում է, զգուշացի նրա դեմ դուրս գալուց։ Սավուղը դուրս եկավ Դավիթի դեմ, անկում ապրավ։ Գրված է, Սավուղի տունը գնալով կնվազեր և Դավիթի տունը գնալով կզորանար։ Սիրո մեջ ապրող մարդը զորանալու է։ Եվ հետ Սուրբ Գիրքն է ասում Սիրել Աստծոյ, ասում է, սերը բնավ չի ինար, սերը անպարտելի է, սերը հաղթող է, հաստատ է, սերը մնայուն է, սերն է երկին գնալու, և այսուհետև կմնա հավատք, հույս և սեր, և ասում է մեծագույնը սերն է։ Ընտրենք։ Ես ոչ մեկի նկատի չունեմ ստեղ, առաջին հետին նկատի ունենամ, ես ինձ պիտի ունենամ նկատի, ժողովուրդ ջան։ Սա պարզ ճշմարտությունները, որ ուղղակի սենց եղբայրը, որ խոսած, ես է իմ սրտի մեջ դրված էր, որ սիրո մասին խոսայի։ Եվ մի համարի ասեմ, քանի որ ժամանակը շատ կարճ է, ամփոփում եմ։ Ասում եմ, ան որ Աստծո մեծ ծնվածը մեղչի գործի, և իր անձը կպահե, և չարը չի դիպչի։ Հովաննու առաջի թուղթովանի 5-րդ գլուխ 18 համարը, ասում է, անձը կպահե, և չարը չի դիպչի, չարը կարա մոտիկանա, բայց չի կարա դիպչի, վնասի, ինչի, բա որտեղ պահենք մեր անձերը, այդ որ ասում է, ձեր անձերը պահեցեք, Հուդա առաքյալը, առաջի մի գլուխա, առաջի գլխի 21-րդ խոսք ասում է, ձեր անձերը պահեցեք Աստծո սիրոյ մեջ, և այդ ժամանակ չարը չի դիպչի, այդ ժամանակ վնաս չես ունենա, դու և ես հաղթող կլնենք, ժողովուրդ ջան։ Ես ուղղակի այս համարը ձեզ նվիրում եմ, որ Հիսուսը անձամբ ինքը ասեց, և ես համարը մեր խմբում եմ, ես նվիրեցի բոլորին, ասեցի, այս նույն համարը նորից կարդամ, ասիկակը պատվերեմ ձեզ, որ մեկս մեկ սիրեք,
այս սրա մեջ պիտի առաջանանք, ժողովուրդ ջան, եւ թողենք ամենը, որովհետեւ Աստված ամեն բան տեսնում է, զղջանք Աստծո առջև, խնդրենք Աստծուն, որ Աստված մեզի առաջացնի այդ սիրո մեջ հաստատելով, որպեսզի իր հետ ապրենք երկրի վրա, երկնային օրեր ապրենք, ժողովուրդ ջան, Տերը թող օգնի մեզ բոլորիս, Աստված հաստատի մեզ, Եվ թող Աստված փառավորվի ամեն։